Օրինակ, եղանակային պայմաններով պայմանավորված օձեր նկատելու դեպքերով քաղաքացիները հաճախ են ահազանգում 911. Վիճակագրական տվյալներով վերջին տարիներին գրանցվել է օձեր նկատելու և հայտնաբերելու աճ։ Եթե 2018 թվականին եղել է օձեր նկատելու 50 դեպք, ապա նախորդ տարի այդ թիվը հասել է 1300-ի։ Հանրապետությունում առավել հաճախ հանդիպող օձերի տեսակները ներկայացնում է մասնագետը։ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում հանդիպում են 21 տեսակի օձեր, որոնցից 4-ն են թունավոր, դրանք են տափաստանային իժը և դարևսկու իժը, սրանք մոտ 30-ից 60 սանտիմետրանոց օձեր են, սրանց խայթոցից մահվան դեպքեր չեն գրանցվել, այդքան էլ թունավոր չեն համարվում, հանդիպում են Հանրապետության հյուսիսային հատվածներում, մյուս երկուսը դա Անդրկովկասյան Գյուրզան է և Փոքրասիական Իժը, սրանք համատաբար ավելի թունավոր են, մոտ 60-ից 120 սանտիմետր են, հանդիպում են Արագած լեռանից մինչև Մեղրի, ինչ է խորտվում քաղաքացիներին, բաց տարածքներում օձին տեսնելուց շատ խուճապիչ մատնվել և փորձել զգուշորեն հեռանալ, փակ տարածքներում հայտնվել անվտանգոտում և զանգահարել 911 ծառայության, որպեսզի գնան տեղափոխեն օձին անվտանգ տարածք։ 2022 թվականին օձի խայթոցի թունավորման 65 դեպք է գրանցվել, իսկ 2023 թվականին 83։ Վերջին տարիներին օձերի խայթոցի հետևանքով ունեցել են 1 սոհ 2021 թվականին։ Ներկայացնենք թունավոր եւ ոչ թունավոր օձերին տարբերակելու մի քանի պարզ կանոն։ Թունավոր օձի գլուխը սապատաձև է, մանր թեփուկներով, աչքի բիբը նման է կատվի աչքի, պոչն ավելի կարճ ու հաստ է, իսկ թեփուկների վրա կան վարդի փշեր հիշեցնող հավելյալ թեփուկներ։ Թունավոր օձերը առավել հաճախ լինում են մեծ չափերի։ Ոչ թունավոր օձերի գլուխը սահուն անցնում է դեպի մարմին, աչքը կլոր է, գլխի թեփուկները խոշոր են, իսկ մարմնի վրա հավելյալ թեփուկներ չկան։ Մասնագետները խորհուրդ են տալիս բաց խոտածածկ տարածքներում աշխատելիս կամ արշավների գնալիս կրել երկարաճիտ կոշիկներ, երկար տաբատ և ձեռքին ունենալ փայտ, սողունը փայտի ձայնից վախենալով մոտ չի գա։ Ինչպես տարբերակել խայթողոցը թունավոր է թե ոչ, մեկնաբանում է մասնագետը։ Թունավոր օձի խայթոցի վայրում մենք տեղում տեսնում ենք երկու անցք ընդամենը կամ մեկ անցք։ Տեղը կարմրած, այտուցված։ Ոչ թունավոր օձի խայթոցների տեղում մենք տեսնում ենք մանր ատամիկների տեղ, երկու շարք, որովհետև թունավոր օձերը ունեն իրենց բերանում երկու մեծ ատամներ, որի միջոցով ներարկում են թույնը, որը գալիս է թունավոր գեղձից դեպի մաշկ։ Թունավոր օձի խայթոցի դեպքում առաջին օգնության կանոնները. Խուճապի չմատնվել և զանգահարել 911-103 հեռախոսահամարով։ Տուժածին պարկեցնել կամ նստեցնել, որպեսզի թույնը չհասցնի շատ տարածվել օրգանիզմում։ Հիշեք, որքան խայթած մասը հեռու է սրտի շրջանից, այնքան մեծ է փրկվելու հավանականությունը։ Չի կարելի խայթած տեղը ծակել, կտրել, այրել, վերջույթից պետք է հանել բոլոր զարդերը։ Անհրաժեշտ է էլաստիկ կամ սովորական բինտով այնքան ամուր փաթաթել վերքը, որ մատները հնարավոր չլինի մտցնել դրա տակ։ Երկրորդ բինտը ևս անհրաժեշտ է ձիգ փաթաթել, իսկ օձի խայթած տեղը բինտի վրա գրիչով նշել։ Ով փաթաթելուց հետո վերջույթը անհրաժեշտ է անշարժացնել բեկակալով կամ փայտով։ Սառույց ունենալու դեպքում ցանկալի է այն դնել վերքից վերև և ներքև գտնվող հատվածներում։ Չի կարելի տուժածին տալ կոֆեին կամ ալկոհոլ պարունակող հեղուկներ, ցավազրկողներ, կարելի է տալ ջուր։ Տուժածին քայլեցնել կամ շարժել պետք է միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Չի կարելի տեղադրել լարան, չի կարելի արտածծել թույնը ոչ բերանով, ոչ նախատեսված գործիքներով։ Պետք է հիշել, որ օձի խայթոցից հետո փրկվելու բավական ժամանակ կա, ուստի անհրաժեշտ է առանց խուճապի կատարել համապատասխան գործողությունները։